Live. Ուրեմն ողջույններս տալուց առաջ մի հատ էս կարևոր թեմա պիտի հերթականությունը ճիշտ բանանեի, բայց ինչ որից է։ Ուրեմն ողջույն անգինազգ, շատ կարևոր թեմա ունեմ բոլորիդ հետ կիսվելու, շատ երկու կետերի վրա, մեկը վերաբերվում է պիտի կրկնեմ, մեկ-երկու անգամ ասել եմ պատերազմի ընթացքում հոկտեմբերի 5-ին Ադրբեջանի այսպես ասած պրոպագանդայի պլատֆորմերը, որին աջակցել է հենց Ամերիկայում գտնվող Army Times կոչվող զինվորական լրատվամիջոց կամ հարթակ, որը մենք համարում ենք ուղղակի հանցակից, ոչ միայն սուտը, այսպես ասած, opinion-եր այդ պլատֆորմի վրա ոչ լրատվամիջոց ենք համարում այլևս իրեն, այլ այդ սուտը ինքը օգտագործելով, որպեսզի փաստորեն ԱՏՍ գովազդի։ Կանդրադառնամ մի քիչ ավելի մանրակրկիտ, բայց շատ երկար չեմ խոսի այդ թեմայի շուրջ, որ չձանձրացնեմ, բայց ես ինչպես շատ անգամներ խնդրել եմ և առաջարկել եմ։ Հիմա նպատակ ունե ինչ-որ մի քանի վլվլիկ այս ակտիվիստներին ինչ-որ բերեի հարթակ և հարց փորձ անեի, թե դուք ով եք, ինչով եք զբաղվում և արդյոք չեք նկատում, որ դուք մի համայնք եք շեղում, որը որ շատ մեծ անհրաժեշտություն ունի իր մեջ պարունակում է և էներգիա և ֆինանսական ու ռազմական առումով, որի ուժը երբ դուք շեղում եք, դուք վնասում եք հայրենիքը, եկեղեցին, բանակն ու ամեն ինչը։ Բայց հիմա այդ բաների մեջ չենք խորանալու, այլևս հայկական լեգիոնի կորպուսը այդ անգրագետ երևույթների հետ ընդհանրապես գործ չի ուզում ունենա։ Խոսքս վերաբերվում է ակտիվիստներին, որ ունեն բավական լսարան այս կողմենքով, մեզ հետաքրքիր չի այլևս, մենք ավելի լուրջ խնդիրների մեջ ենք ուզում մտնենք, որպեսզի այդ խնդիրները իմ հայրենիքս, այսպես ասած, իր առջև դրված խնդիրները լուծելու ընթացքում մենք լինենք իրոք շոշափելի decisive ակցիա բերող, action բերող, decisive action-ով հաղթանակին մոտեցնող ուժ։ Նախարարի հերթին ինչպես միշտ, փառքը անվան հոր և որդու և հոգուն սրբ ու ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հիսուս Քրիստոս Աստված է, ով նստավ աչն մեր հոր և գալիս է անգինազգ։ Ուրեմն առաջի հերթին տանկերի բռնազավթման կամ բռնագրավման մասին, որ Ադրբեջանի և ամերիկյան Army Times, Navy Times, Marine Times and Air Force Times, այսի 4 թերթերի ստախոս եղնող և ազգությամբ Գերմանիայի ջհուդ տերուտիրականներին հանում ենք ջրի երես, և մենք իրենց մեղադրելու ենք քո ԱՏՍ-ն ընդհանրապես տերորիստ կողմին աջակցելով և դու քո պլատֆորմով ուղղակի աջակից ես ISIS, Daesh, Mujahedin և մնացած քրիստոնյա սպան ուժերին։ Դրա հետ միասին 38 միլիարդ, որ քո պետությունը աջակցությունն է տանում Ամերիկայից և նույն ստացած աջակցությունը վերարտադրման և Ամերիկայից գողացած տեխնիկան ուղղակի կոսմետիկ գույները փոխելով ծախում և վաճառում աշխարհով մեկ, սա նման է ամերիկահայերը կհասկանան food stamp fraud at a larger scale. All right, that's 38 billion a year. But we're going to reiterate on that on a much later date, and we're going to certainly go into it more analytically, and we're going to look into all this. Okay, what does it mean to be an American? Do I live on this land? I was in the service. Can I speak? Or there was a very famous person who said, "Could we talk?" Okay, and that's Boston to you. They think we talk funny. Անգինազգ, ուրեմն տանկերի բռնազավ այս փոքրիկ բաները երբ որ բացահայտում ես, պիտի ակտուալ դիսկուրս և գործողություն բերող մի արդյունք պիտի տա։ 20 տարիներ, 25 տարիներ լսեցինք հեռուստակայան իբրթեներ, հայկական իբրթե, այսպես ասենք, վերլուծաբաններից վերլուծաբան, բայց մի բան ասեմ էլի պարոնայք, ձեր արած վերլուծաբանությունները
այդպես ենք ասում։ Այդ ձեր civil dialogue, հա, մի հատ էլ USC-ում ունեք Institution of or Armenian Studies։ Այսինքն դիսկուրսը որն է սրա, որ էներգիային ես դու աջակցում եւ ինչ արդյունք ես բերում ազգին։ Ազգը կարիք ունի զենք ու զորքի։ Որտեղից ես դու բերում եւ ուր ես ստանում այդ էներգիան, որպեսզի բերի զենք ու զորք ապահովելու հայ ազգիս ու ժողովրդիս իմ հայրենիքում եւ հայերին աշխարհասփյուռ, այսպես աշխարհով մեկ ցիրուցան եղած։ Հենց դուք եք պատճառը սփյուռքի յարլիկ դնելով իմ ժողովրդի վրա, առանձնացնելով ու մեկուսացնելով իմ ժողովրդին իմ հայրենիքից նրանց անառաջնորդ, անպարագլուխու, անհրամանատար մեր իսկական զորավարների վրա կրակելով, ինչպես Ջալալի վրա եք կրակել դավաճաններ, այսպես անհովիվ թողնելով, հա։ Ուրեմն անդրադարձը կանեմ մի քիչ ավելի մանրակրկիտ, կրկնում եմ չեմ ձանձրացնի, բայց մի հատ reiterate, հա, for 1 second, մի քանի անգամ խնդրել եմ եւ առաջարկել եմ, խոսքս վերաբերվում է Սփյուռքում գտնվող նախկին զինվորական, մեկ երկուսին ճանաչում եմ, նրանց խոսքս չի վերաբերվում, նրանց մեջ կան մարդիկ, որոնց ավակ անվանել եմ եւ կշարունակեմ նրանց ավակ անվանել, նրանք գիտեն իրենք ով են, նրանց չի վերաբերում, բայց ժամանակին օրինակ 16 թվին գեներալ որպես հանդես եկողներ բան։ Ես ձեզ չեմ վատաբանելու, ոչ քննադատեմ, ոչ էլ խոստանում եմ։ Տղու խոսք ձեզ չեմ դնի այդ տաք աթոռի վրա, որ 1-2 խոսքով ձեր ինչ որ որևէ առումով զինվորական անգրագիտությունը բացահայտեմ ժողովրդի առջև։ Ուղղակի զինվորական թեմա։ Լավ։ Բանակից, այս պատերազմից ես անտեղյակ եմ, որովհետև այնտեղ չեմ եղել։ Բայց եթե իմ առջև դնես որոշ չափով գոնե թեմաներ, կկարողանանք դա մանրել, որպեսզի ժողովուրդս ազգս կարողանա մարսի դա։ Պարզ է, բայց ամենամարսելի ու պարզ թափանցիկ ձևով բացատրեց զորավար Սամվել Բաբայան։ Եվ շատ պարզ է ամեն ինչ։ Թե ովումից հետո է։ Անգինացք խոսքը չի վերաբերվում ներքին, այլ արտաքին էս Թուրքի, այսպես ասած, պրոպագանդան, որ իրականացում է, եւ գիտեք ինչ, իր պրոպագանդան բերում է decisive եւ զգալի քաշ ունեցող տարբերություն եւ իօքուտ մեր հակառակորդին։ Նրա մոտ աշխատում է։ Լրատվամիջոցը եթե հայկական պահեր իրեն Ադրբեջանում նույն կերպով եւ նույն դրսեւորմամբ եւ Ամերիկա չի որ երկրում էլ լինի, Ամերիկայի մեջ եթե թուրքական հերոստակայանը իրականացներ պան-Արմենիայի կամ մույսի դավաճանությունը, ձեզ շատ ավելի խորը սառը ջերմուկն էլ չօգնող կարգավիճակի կբերեին ու շատ խորը սուննատ կանեին, բոլորիդ։ Բայց ինչի՞ց է, որ հայս չի կարող այդպես քայլանի։ Ես ասում եմ, բարձ չի կարող այդ քայլանի, որովհետև անհովիվ ա եղել։ Եվ շվարած, եւ շեղված, մեքենաների կապոտների վրա կայնող ղժղժացող մի երկու բաների հետևող, այսպես հավաքված գնում եք, գալիս եք, չեմ էլ մեղադրում, հա։ Հիմա վերանդրադարձ ես խնդրին, անգիններ, ուրեմն շատ արագ պիտի անդրադառնամ սրան, մի րոպե մի հատ ես ուզում եմ մի հատ screen share մտնենք, հա, որ բոլորիդ փորձեմ, ուրեմն փորձեմ մի հատ ցույց տամ, թե ինչի մասին է խոսքը։ Լավ, ուրեմն այստեղ Army Times կոչված, որի մանրամասը եւ Միքայել Ռանստեին անունով գերմանացի ջհուդ, որը գլխավոր խմբագիրն է եւ վստահ եմ Քնեսետից էլ իրենց կառավարությունից էլ ուղղություն ստանալով, բայց ներկայացնում է, երբ հասարակ սովորական քաղաքացին, օրինակ ամերիկացին իմ ընկերները, եթե նայում են Army Times, ասում են, dude, Army Times got some Army news. They got some stuff going on. Այսինքն ինքը ունի ցամաքային զորքերի լուրեր։ Այ ըստեղ է որ ուրեմն սիոնիստ այս կերպով ասեմ, հա, այլևս չվերապահենք, հա, political correctness-ը մեկ կողմ թողնենք,
ուրեմն այդ սիոնիստ քեմալականը արելա եւ անումա ու կանի, եթե մենք շարունակենք մնալ այսպես քնած եւ ընդհանրապես երկար վերլուծաբանող տխմարներիդ լրիվ ուրիշ պատիժ է հասնում ձեզ, ընդհանրապես հեռացնել բոլոր հեռուստակայաններից ձեզ, ընդհանրապես բոլոր հասարակական, հասարակության բոլոր կառույցներից հեռու, կառավարական շենքերից հեռու, դուք ամենաշեղող եւ ամենակործանիչ ճանապարհին մթին տանող մի երևույթ եք, որ ոնց ասեմ, էլի չկայացած կտվորներ եք դուք։ Եվ դուք նստում եք նոյան տապանների վրա, եսի մինչերի վրա, 49 րոպե լսել եմ ձեզ տխմարներիդ, որ այսօր 1,700,000-ը սիգնալ տվեց ու հողը տվեց, դուք եք պատճառը, անհովիվ թողնելու իմ ժողովրդին ու ազգին։ Ուրեմն անգին ազգ, ուշադրություն է ստեղ, ուրեմն ես չեմ վերապահել, որ ես ամեն ինչ գիտեմ, դե այդ ես բառը մենք սկսել ենք շատ սիրել եւ ես սկսել եմ չսիրել։ Ուզում եմ ձեր ուշադրությանը գրավեմ բռնագրավված հայկական տանկերի։ Ուրեմն խնդրում եմ ուշադրություն դարձրեք այս հատվածին այստեղ եւ այս մասը այս կանգնած տանկի։ Ուրեմն առաջի հերթ ես հետ կիսվեմ մի իրականություն։ Նախ բռնագրավված տանկերը եւ հետևում գտնվող այս բեռնատար մեքենաները իրա օրում բռնագրավված տեխնիկան կամ բանը այսպես չեն բերում, փառք չեն անում, սա մեկ։ Երկրորդը, այն շրջանի մասին, որ խոսում է Army Times-ը Ամերիկայում, որի source citation-ը իմանով թե Մուստաֆայով ես ինչ ես տեսակ մի ադրբեջանցի, որոնց բոլոր մանրակրկիտ դոսիեները, անուն ազգանունները, նկարները, պատկերները, մի քանի պրոֆիլներով ինձ մոտ կա։ Ուրեմն այս մարդը, այս Ռամստեին կոչվածը, այս տանկը ասում է բռնագրավելը Ադրբեջանի կողմից հայկական ուժերի ձեռքից հոկտեմբերի 5-ին 2020 թվական։ Բայց ինչ վերաբերվում է մասնագետներին, ես վադապրովոդին հարցնեի, նույն բանը կասեր, որ կանալիզացիա կներեք կոպիտ ասելուց վերանորոգող մարդիկ են, տրուբեն կնայի կասի ձեզ, բայց որպես զրահատեխնիկա ես ցույց եմ տվել տարիներ, հենց հրասայլի, հայրեն խոսենք, տանկը հայրեն չի, հրասայլի վերանորոգման եւ route and maintenance-ի մեջ ծառայած ցամաքային զորքերի մարդ։ Նայեց, ասեց, այս տանկը ամենաիմ accurate assessment-ի համաձայն 8-ից 12 տարի տեղից չի շարժվել։ Հիմա այս խողովակը չես տանի մտցնես այդ լրատվամիջոցի աչքը, եթե ուրիշ տեղ կնախընտրեք, այստեղ չարտահայտվենք, հարսիկներ երեխաներ են նայում, խոսք ենք տվել 2021 թվին այլևս մաքուր խոսենք։ Ուրեմն այստեղ կա երկրորդ խնդիրը։ Անգին ազգ, եթե ոստիկանի դպրոց կամ որևէ մի առումով մի քիչ այդ բաները փորում ես, այդ մասնագիտության մեջ ոստիկանները ունեն 1-2 մոտեցման ձևեր, հա, մեկին ասում են ուղակի փաստերով կամ evidence, direct evidence կամ trace evidence, եթե չկա որևէ մի բան ու վկա, երկրորդ փուլը, որ մտնում են եւ դրանով շարժվում առաջ, դրան ասում են մոտիվները։ Այսինքն ինչ շահեր ուներ ստախոսը այստեղ։ Քանի որ պարոն Ռամստեին, գերմանացի ջհուդ եւ գլխավոր խմբագիրը, այս քեմալական սրճարանի, որը կոչվում է Army Times, բայց մեր ամերիկյան բանակի հետ ընդհանրապես կապ չունի այս երկրի։ Նրա մոտիվը Իսրայելի ատեսեն վաճառելն է, որովհետև նրա article-ի մեջ բարերի համաձայն եւ մեկնաբանությունների համաձայն 88-89%-ից ավելի, համարյա 90%-ը վերաբերվում է superior օդային հարվածներին Ադրբեջանի։ Սա լսողը կասի Ադրբեջանը ինչ ատես է օգտագործել։ Հաջորդ convention-ին անպայման Ղարաբաղի պատերազմը կբացվի որպես
թեմա, երբ Իսրայելը կտանի իր ատեսեն վաճառելու։ Խոստանում եմ։ Հաջորդ Arms Convention երբ կլինի, զինված ուժերի կոնվենցիան, որ անում են զենք վաճառքի, basically զենքի բազար, հա, այսպես ասենք, հա, այդ կոնվենցիայի ժամանակ զինված ուժերի ներկայացուցիչները կգան բան, ատեսեն վաճառքի դախլի վրա դրած որ կդնի Իսրայելը անպայման անդրադարձ կանի Ղարաբաղի պատերազմին։ Առանց հաշվի առնելու առանց բանի, որ 9 պետությունների հավաքված ՆԱՏՕ-ի թուրքական, բայց Իսրայելի սպեցնազը, որ մեր հետ էր կռվում, էդի առանց հաշվել։ Ուրեմն սա մեկ, երկրորդը նման առումներից եւ այստեղ accumulation կա անգիներ, դա էլ ասեմ, այստեղ Այսի տեսնում եք, այդտեղ երևի 5-ից 7 տարվա հավաքված կեղտ կա։ Դուք եթե նայել եք մեր տանկային մեր այդ ոլորտում ծառայող տղաների, հա, I don't know what to call it, the tank brigade, is it a brigade level, is it a battalion level, I don't know. Բայց մեր տանկիստներ, այսպես ասեմ, հայկական բանակի, նրանց ոչ մեկի մոտեցած տանկը կամ որ օգտագործվում է զորավարժության IS բորբոսնած իրավիճակը վրան չես տեսնի, չկա նման բան, պարզա, նամանավանդ վերջի 2 տարին, շատ մաքուր ամեն ինչ, սնունդն էլ հետը, էդ էլ շեշտը, ուրեմն սա ավարտի բերենք անգիներս թեման և ասեմ, որ մենք հետևողական ենք լինելու և ժամանակն որ ստախոսներ, որ եղել են ու կլինեն, նրանց պատասխանատվության ենթարկելը Իսրայելի շենքի առջև, լսում ես ղժղժիկ, մի նախիր մարդ հավաքելով, գորգռալով չի, որ ընչի ես զենք տվել, որովհետև հակառակորդին չեն հարվածում ուղղակի, նրա քթից են բռնում, հարվածելով նրա դատարկությանը, Աստվածորդի իմաստի, մի փոքր էլ անդրադարձ պիտի անեմ մեր ներքին այսպես ասած անօրինականությունների վրա, հա, և վայրակությունների ու այս աղբը, որ հավաքվել է մեր քաղաքի կենտրոնում, ես ձեզ ասեմ անգինասկ, ուրեմն մեր ոստիկաններ դիտարկելով, մենք այլևս սկսում ենք մտահոգվել, որ մեր տղարկը դնելու ենք և հիմա բացահայտ ենք դնում, որ մեր բոլոր ոստիկանները թող իմանան, որ ԻՊՀ-ն, հայկական լեգիոնի կորպուսը, շատ մեծ պատվով, կոոպերատիվ և սատարող support, թիկունք support մեր հայ ոստիկաններին պատրաստենք, պատրաստել կմնանք, մենք մեր ոստիկաններն ենք, հիմա անգինազգ մի փոքր անդրադարձ մեր ավանդույթ դարձած եսի մինչ գտար գործ տվող, ուրեմն ոչ մենք ենք գործ տվող, ոչ մեր ոստիկանները, գործ տվողներ շատ դուրս կգան, երբ որ այդ աղբը կհավաքենք, մեկը մյուսի վրա գործ կտակ, որ ավելի մեղմ լինի ձեր սառը ջերմուկը գրկել, այդ օրերը, այն ժամանակ դուք լիքը գործ տվողներ կունենաք ձեր մեջ, Արտուրիկ ինչ ուզում ես առու ծախի, մարդ մի ծախի, նամանավանդ հայ մարդ, որը հայրենիքի համար միշտ պատրաստ եղել ու պատրաստենք սապոկ տնելու մեր հողի վրա պաշտպանելու նրա սրբությունները, որից ամենաբարձր սրբություններից մեկը և հողից բարձր սրբություն հենց մեր ազգում, մեր ժողովուրդն։ Աստվածորդի բոլորիդ անգինազգ, մենք կհայտարարենք շուտով մեր նորից անդամագրման հավաքն ու գործողությունը, մի քիչ ավելի ուզում ենք ձևափոխենք ու մի քիչ ավելի տարբեր մոտեցում անենք, որպեսզի զարթինք և արթնություն ապրի իմ ազգս, և սրանով եզրափակեմ իմ կոմենտը, բերեմ իր ճիշտ տեղը, թող այս սուրբ ծնունդը լինի իսկական հայի հոգևոր վերածննդյան սուրբ ծնունդ, անգինազգ ամենամեծ հրաշքը, երբ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս խաչվեց,
Չարչարյալ խաչյալի թաղյալս երրորդ հագուր հարությալ եւ խաչվել թաղվելուց հետո երրորդ օրը հարություն առնել թող յուրաքանչյուրից սրտի մեջ հարություն առնի հայկի տան արմենի տան իսկական մեծ հայկի տան իսկական հայի ոգին ու այրուց թող այլևս եղբայրասպան ատելությունը վերանա մեր մեջից եւ մեր մեջից այլևս ճանաչենք տարբերությունը արծիվ ու բորենու թութակների լռելու ժամանակ այլևս անցավ է այս աղբը մեր քաղաքներից մաքրելու օրը եկավ անգինասկ մենք խաղաղասեր ենք բայց երբ մենք կխոսեինք այդ մասին անոնք պատերազմի կողմնակից էին Աստվածների մեզ պիտի մաքրենք բոլորիդ սա վերջակետ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզի ու մեզի մենձ ավետիս Աստված օրհնի